կարևոր է ինձ համար, որովհետև այսպես է իմ ընկալումը, պերեստրոյկայի ժամանակ հիմնադրված ազատամտությունը, ժողովրդավարությունը, բարձր արժեքներին նվիրված հասարակությունը, մեր այդ սպասումները կարծում եմ, որ ավարտվեցին այս ընտրություններում։ Ընդհանրապես Հայաստանում երևի 1994 թվականին դադարեցվեց զարգացումը, եթե կարելի քաղաքացիական ինստիտուտների զարգացումը, կուսակցականացումը հասարակության, որտեղ 94 թվականից արդեն սկսվեցին ձևավորվել արհեստական քաղաքական ուժեր, ոչ քաղաքական ուժերը պիտակներ վերցրեցին քաղաքական, ու վերջին հաշվով այսօր մենք այս ազգային ժողովի ընտրությունների ժամանակ մենք ստացանք նախա պերեստրոյկայի Հայաստանի Հանրապետություն, այն ժամանակ սովետական սոցիալիստական հանրապետություն էր, ուրեմն ճորտացված գավառ ընտրությունների արդյունքները դրա մասին են ցույց տալիս, եւ ասենք մի օրինակ կայա Ջրառատի դեպքը, երբ որ դանակահարեցին, կրակեցին ու հենց իրենք իրար հետ հաշտվեցին, իբր թե պետություն չկա, գյուղում տեղի ունեցել միջադեպ խնամիների մեջ, այսինքն կրակոցներ են եղել, զենք է օգտագործվել։ Դեռ դերից Ջրառատի դեպքը հենց մի դեպք է, որով կասեցվեցին ընդհանրապես այլակուսակցական դիրքորոշումների բացառությունները, հենց ընդրության սկզբին կանխվեց։ Ես ներկա եմ եղել այդտեղ, ասում եմ, որ շատ մեծ իրադարձություն է պետության նկատմամբ ոտնձգություն էր, ոչ թե իշխանության ընդրություն, այլ պետականության դեմ ոտնձգություն էր, լրացվեց։ Եվ վերջում ամենաթարմը, ես ուսուցիչների մասին չեմ խոսում, դա հայտնի եւ շատ տգեղ բան է, ճորտացման մասին եմ խոսում, գործատու եւ վարձու աշխատողների հարաբերությունները, սասի դեպքը, ճորտացված են, ազատազրկված են, իրավազրկված են, նաեւ քաղաք ուրբանիզացված, ասենք քաղաքաբնակներն են ճորտացված, այսինքն ավարտվեց ազատությունը։ Եվ երրորդը, ուրեմն Ջրառատում, ես ասում եմ, գյուղը, մեր գավառի, մեր գյուղի բնակչությունը իրավազրկվեց, ազատազրկվեց, ու դա կոպիտ ձևով ապացուցեցին, ի ցույց դրեցին։ երկրորդը այս սասի ժողովը, գործատուի եւ վարձու աշխատողների հարաբերությունները, տիրոջ եւ ծառաների հարաբերություններն էին, եւ երրորդը ազգային ժողովում ներկայացված չի ոչ մի անհատ, որը որ անկախական էր, պայմանական եմ ասում, անկախական, այսինքն որը որ դեմ է քվյարկել մաքսային միությանը կամ եվրազիական միությանը, այսինքն մաքրվեց ազգային ժողովը և դարձավ մաքուր ձևով ազգային ողանդակությամբ իմպերիական, այդպիսի բանկա մենք Տիկին Խարատյանի հետ դա անցել ենք մեր 2000 տարեկում, ձևով դա պետք է լիներ ազգային, ազգային ժողովը ձևով պարլամենտ է, իսկ ողանդակությամբ դրանք դրածոներ են մաքուր բոլորը, ովքեր որ դեմ չեն քվեարկել մաքսային միությանը և եվրազական միությանը, որովհետև մեր կամքը, Հայաստանի քաղաքացիների կամքը 1991 թվականին հայտարարվել է, դրսևորվել է, 95%-ով մենք եղել ենք անկախական։ Հիմա եթե ազգային ժողովում չկա ոչ մի անկախական, չեմ ասում շարժում, անհատ, դա նշանակում է, որ ավարտվեց այդ ցիկլը, պերեստրոյկայի, Գորբաչովի, գորբաչովականների սկսած ազատականացումը, հալոցքը իմպերիայում ավարտվել է, մենք վերադարձել ենք ծայրագավառի կարգավիճակին, մենք Ռուսաստանի ծայրագավառն ենք կամ իմպերիայի սկյուտական։ Եվս մի նախադասություն ասեմ ու կվերջացնեմ, մի հատված, այսօր կա, ունա գազետարույում կա, որ Բելարուսիայում նույն պրոցեսներն են գնում, Ղազախստանում ընդհանրապես գնում է խանության ռեժիմը, ժառանգականության մասին է,
Ռուսաստանում չեն էլ խոսում իշխանապողության մասին։ Լավ, սա մեջ են գուրել։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանում մաքուր իմպերիայի ծայրագավառ է դարձել եւ մենք ապրում ենք այդ երկրում, ունենք դրածո իշխանություն վերևից ներքև, ոչ ոք թող չասի, որ ինքը այլ է։ Ընտրված դրածո իշխանություն։ Դե խաղի կանոններով որոշ։ Ինչ պրոցեդուրա չի մասնակցում որոշակյալ։ Ես պետք է օրոյի մասին եմ կասեմ, բայց դա Տիգին Խարատյանի փոխանցումը ես ուզում եմ ստանալ եւ շարունակել ասեմ։ Ոբան չեմ ուզում ասել նրանց մասին, բայց նախ հանրապետականը Բարգավաճը Ծառուկյան դաշնքը դաշնակցությունը կարծում եմ, որ բավարարված են իրենց արդյունքներով, այսինքն այն խնդիրը, որ դարված էր իրենց օրակարգում, նրանք արդեն լուծել են, Երևան քաղաքը չի եղել եւ ինձ չի հերարկում Երևան քաղաքում, նրանք ինչ որ ունեն, դա դեռ պետք է իրացնեն, ասենք մարսեն։ Ելքը հետաքրքիր է, ընդհանրապես ելքը հետաքրքիր պրոյեկտ է։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչ է կատարվում այնտեղ, անհասկանալի է, անհասկանալի է, թափանցիկ չի։ Բարո։ Այսօր ելքը թափանցիկ չի, շատ ավելի թափանցիկ է, օրինակ Ծառուկյան դաշնքը, քան թե ելքը։ Ելքում ինչ է կատարվում, ինչ օրակարգ կա, ինչով են զբաղված, գոհ են իրենց ստացած արդյունքից, թե չէ, ընդհանրապես ողջունել են, շնորհավորել են հանրապետական կուսակցությանը, հաջող ընտրությունները կազմակերպելու պատճառով, թե դժգոհ են, բողոքելու են, կարծում են, որ խախտումներ են եղել, իրենց ձայները գողացել են կամ իրենց գործընկերների ձայները են գողացել։ Ունակ շատ հետաքրքիր որակարգում նաև դա է, բոլոր մասնակից։ Ինքը հայտարարեց, որ ինքը գոհ է, այսինքն ինքը ընդունում է ընտրությունը։ Այո, դա նշանակում է, որ հարկավոր է շնորհավորել։ Բայց մեծ խնդիրը կա, ես կարծում եմ նույնիսկ այդ հապճեպ ընդունել։ Ես բավական չեմ ուզում ասել։ Չի, ես ոչ լավ ոչ վատ եմ, դա ճանաչում եմ։ Օբյեկտիվ դինենք։ Փորձում եմ հասկանալ, էլ ես էլ չգիտեմ։ Ենթադրում եմ, որ իրենք մի քիչ հապճեպ արեցին այդ որոշումը։ Շատ։ Եվ կարծում եմ, այստեղ քաղաքական փորձառության պակաս կա։ Նույնիսկ չէին հրատարակվել կենտրոնական ընտրական հանձնաժողովից ստորագրությունների ցուցակները, երբ որ ելքը հայտարարություն արեց։ Այսինքն նշանակում է, որ ելքը ըստ այդ հայտարարության նշանակում է, որ գտնում է, որ եվրոպական դիտորդները, մեր տեղական դիտորդները սխալվում են, եթե ասում են, որ ընտրությունների արդյունքները կերտված են։ Դա շատ դրաման եմ ասում, անհասկանալի է։ Պետք է իրենք ասեմ, ճիշտ է, ամեն ինչ լավ է, թե վատ է։ Իսկ ցածր տոկոսներ ստացածները, չանցածների մասին, ես կարծում եմ, որ ես մի առիթով ասել եմ, դա կարծում եմ Արման Բաբաջանյանի տերմինը, ես օգտագործում եմ, ընդդիմափոխություն տեղի ունեցավ, ես կարծում եմ, որ չանցած կուսակցությունների կամ երկու մասի պետք է բաժանեմ, ուրեմն կուսակցություններ, որոնք որ չեն մասնակցել համապետական ընտրություններին, նրանք պետք է լուծարվեն, այսինքն նրանցից լիցենզիան պետք է վերցնի, վերցվի, արտարադարձության նախարարությունը պետք է անի, թե չգիտեմ, օրենքի չգիտեմ, դա նախատեսում է, թե չէ, բայց անպայման նրանք պետք է դառնան ակումբ կամ աղանդ, եթե քաղաքական կուսակցությունը համապետական ընտրություններին չի մասնակցում, նա նշանակում է, հրաժարական է տալիս, դա պետք է լուծարվի, իսկ նրանք, ովքեր որ մասնակցել են ու այդպիսի ցածր արդյունքներ են ստացել, բոլորը, քանի 4-5 կուսակցություններ էին, նրանց մեջ պետք է լինի իշխանապողություն, այսինքն այդ ղեկավար կազմը, խորհուրդներ են, վարչություններ են, բյուրոներ են, նաև իրենց քաղաքական ծրագրերը, անհատները, իշխանապողությունը մի խնդիրն է, որ ի վերջո կուսակցությունը նա կվարժ ծրագիրը։ Պարտությունից հետո Տիգին Խարատյան շատ հետաքրքիր բան է, իհարկե կարող է եւ ասենք նոր լիդեր է առաջադրվել ու նա առաջի փորձներու չստացվեց իր մեղքով, չէ՞, դա ուրեմն քաղաքական կուրսը պետք է փոխվի, այսինքն եթե լիդերը մնում է, բայց լիդերը չի կարող իր քաղաքական կուրսը փոխել այդքան արմատական փոփոխություն, այսինքն 1%, 2%, 3-4% ստացող քաղաքական խումբը ինչքան կոպիտ սխալ է արել, երբ որ 80, կարի 55% ստացող կա, 10 անգամ պակաս ձայն հավաքող կուսակցություն կա, ուրեմն նրանց ղեկավար անձնակազմը անպայման պետք է փոխվի։ Լսեք, օրինակ, եթե Էստրամաբանությանն ենք, ազատ դեմոկրատները, որոնք միակ
բաց հարտարված եվրոպամետներն են, ինձ մեզ զարմացումը, թե ինչու ՀՀԿ-ն չի միշտ ասում, որ ինքն է ռեալ եվրոպամետ, որ ես կամ բուլգար ազատականացման տնտեսական ուղղությունը։ Վստահեմ, իմ դիտարկումներով եմ ընդհանեն ասում չնած, որ եվրոպական, եվրոպամետության ուղղվածությունը անհամեմատ ավելին են, կան ազատ դեմոկրատների ստացած թիվը, ընդ որում է ստեղ խնդիրները մի շարք են, ազատ դեմոկրատների քաղաքական ծրագիր կարծում են, որ այդպես է լայնորեն չտարածվեց, կարծում են, որ նրանց եվրոպամետության մատուցումը հստակ չի, ինչ անշանակում եվրոպամետ լինելը ընտրողի համար հասկանալի մի բան չէր, շարունակեց մնալ հանրային գիտակցության մեջ գեյերի խնդիրը, չի գիտեմ, գենդերը, Սարսափելի Հայաստանի համար խնդիրը գենդեր են բերելու, այս մակարդակը մնաց շատ ցած էր, և ես կարծում եմ, որ այստեղ ելքը մի, եթե հաջողվի սա ցույց տալ օրինակ քաղաքային ընտրություն, մի կարևոր բան ունենք, որքան ես հասկանում եմ, ելքը ամեն ժամ կորցադրում է տեղական կառավարման մարմիններում փորձեր անել, ինչպես փաստացի անում էին ՎՀԿ-ն և ՀՀԿ-ն ամենամեծ ծավալով անում, բայց ելքը ընտրական հանձնաժողովների հետ բավական կարճ ժամանակամիջոցաշուարում բավական աշխատեց, ես հիմա ոչ ելքի, ոչ ՀՀԿ-ի ջատագով չեմ տրել դեպքում, համեն ուզում եմ ասել աշխատանքը, դե եւ տեղական եւ հանձնաժողովներում ընտրական վստահելի անձը նույնքան կարևորություն ունի, որքան իր գաղափարները հանրությանը հասցնել է եւ հանրության համակրանքը կամ երբեմն հակակրանքը ստանալը, եւ ես չգիտեմ, եթե այս ընտրություններում քաղաքային դա արտահայտի, առայ սկսվել անդամս մեկնարկը տրված է քարոշչության, հա, ես չի հետեմ, լավ չգիտեմ, հա, հատկապես որ երևանցի չեմ, ես չեմ հասկացել, չէ, քաղաքացի։